Երեք տասնամյակ շրջապակման մեջ գտնվող Հայաստանն արտաքին աշխարհի երկրից համակային երկու բաց սահման ունի՝ Վրաստանի ու Իրանի հետ։ Այս ուղություններով մեր երկիրը ցանկանում է ընդլայնել լոգիստիկ հնարավորությունները։ Առաջին հավակնոտ ծրագիրը հաստատվեց դեռևս 2009 թվականին։ Խոսքը հյուսիս հարավ-հաղթո ճանապարհի մասին է։ Հյուսիս հարավի աշխատանքի մեկնարկը 2012-ին էր։ Մոտ 550 կիլոմետրանոց ճանապարհը պետք է կառուցվել մինչև 2019 թվականը, սակայն մինչ օրս վերջնական շահագործմանը հանձնվել միայն առաջին տրանշը՝ 31 կիլոմետր երկարությամբ։ Այս պահին ակտիվ շինարարական աշխատանքներ է տարվում 5 տրանշից, բաղկացած հյուսիս հարավ ճանապարհի 3-րդ տրանշի մաս կազմող Թալին-Գյումրի 42.1 կիլոմետր ճանապարհահատվածի վրա։ Կարծում ենք, որ այդ հատվածում աշխատանքները հնարավոր կլինի ավելի բարելավել և շուտով արդեն ավարտին հասնել ամբողջությամբ տվյալ հատվածը, դա կլինի թերևս 3-րդ հատվածը։ Ճանապարհի կառուցումը հեշտ չէ, քանի որ հյուսիս հարավի հետ կապված քրեական գործեր էլ կան։ Քննվում է 2009-18 թվականների ընթացքում խոշոր հարկերից խուսափելու փողերի լվացման դեպքեր։ Տարբեր քրեական գործերով 500-ից ավելի մարդիկ հարձակվել են, մոտ 30 անձ մեղադրյալ է։ Աշտարակ Թալին երկրորդ տրանշում աշխատանքները դադարեցված են իրավական խնդիրների պատճառով։ Պայմանագիրը նախկին շինական կազմակերպության հետ, կորսակորվյան կազմակերպության հետ լուծվել է դեռևս 2019 թվականին և արբիտրաժային գործընթաց կա մեկնարկած սկսած ընկերության նկատմամբ և երկու դատական գործընթաց մենք ունենք նաև Իսպանիայում, այս գործի մասով դրանք բոլորն ընթացքի մեջ են։ Հյուսիս հարավի հետ կապված չարաշահումների շղթայի բացահայտումները սկսեցին 2018 թվականի հեղափոխությունից հետո։ Իսկ մինչ այս կամ այն քրեական գործի քննության ավարտը վարչապետ Նիկոլ Փաշինյանը տարածաշրջանային կոմունիկացիաների բացման համատեքստում հյուսիս հարավ ներդրումային նախագիծը վերաձևակերպեց։ Հյուսիս հարավ նախագիծը ըստ էության մենք վերաձևակերպել ենք և դարձրել ենք հյուսիս հարավ արևելք արևմուտք նախագիծ և մենք հույս ունենք, որ մեծ տեմպերով այս նախագիծը կիրականացնենք։ 5-րդ տրանշը Գյումրի Բավրա հատվածն է, ֆինանսավորում դեռ չկա։ Այս պահին կառավարության առաջնահերթությունը հյուսիս հարավի հարավային հատվածն է, ինչը Հայաստանի համար կենսական դարձավ հատկապես 44-օրյա պատերազմից հետո։ 4-րդ տրանշը աշտարակ ագարակ ճանապարհը, ըստ տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների փոխնախարարի, առաջնային է ու անկախ Հայաստանի ամենախոշոր ներդրումային նախագծերից է։ Որոշ հատվածների շինարարության համար մրցույթն արդեն հայտարարված է։ Մրցույթը իրականացնում է Վերակառուցման և Եվրոպական Զարգացման բանկի ՖԶԵԲ-ի մրցութային քաղաքականության ներքո էլեկտրոնային e-procurement հարթակով, այն մեծ այսպես արձագանք է սկսել գտնել։ Ընդհանուր միտումները ցույց են տալի, որ հետաքրքրվող մասնակիցներ կան, ընդ որում դրանք խոշոր ճանապարհշինական ընկերություններ են, պահանջները բավականին բարձր են դրված նաև որակի նկատմամբ։ Սիսիան Քաջարան 60 կիլոմետր ճանապարհն ամբողջությամբ նոր է կառուցվելու։ Ներառելու է 5.1 կիլոմետր ընդհանուր երկարությամբ 27 կամուրջ, 12.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ 9 թունել, որոնցից ամենաերկարը Բարգուշատին է 8.7 կիլոմետր երկարությամբ։ Այս պահին 50 կիլոմետր հաշվարկային արագությամբ ճանապարհը փոխարինվի 100 կիլոմետր հաշվարկային արագությամբ ճանապարհի ամբողջությամբ, կվերանավի, կվերափոխվի ճանապարհի անվտանգությունը, հարմարավետությունը, իապես կկրճատվի գրեթե 2 ժամից ավելի կկրճատվի ուղևորության ժամանակահատվածը, տրանսպորտային ծախսերը եւ այլն, այսինքն ծրագրի արդյունքները այստեղ շատ շոշափելի են եւ էական։ Կառավարության հաջորդը Քաջարան ագարակ ճանապարհահատվածն է։ Նախագիծն ավարտվել է, բաժանված է 2 մասի՝ 32 կիլոմետր ճանապարհի վերակառուցում եւ այս հատվածում նախատեսվում է կառուցել 7 կիլոմետր երկարությամբ Քաջանի թունելի մոտ 4 կիլոմետր մոտեցող ճանապարհներով 35-ից 40 րոպեով կկրճատվի նաև երթևեկության տևողությունը։ Արդյունքում նաև պետք է նշել, որ 50 կիլոմետր հաշվարկային ժամարարությամբ ճանապարհը վերակառուցումից հետո կդառնա 80 կիլոմետր ժամարարությամբ ճանապարհ։ Ինչքան կարժենա հյուսիս հարավը, երբ պատրաստ կլինի հարցերի պատասխանը, դեռևս չկան։ Կառավարության նիստերից մեկում վարչապետը նշեց, որ միայն Սիսիան-Քաջարան հատվածի համար անհրաժեշտ է մի քանի 100 միլիոն դոլար։ Հյուսիս հարավի հարավային մասը կարևոր է նաև Հայաստանի լոգիստիկ շղթայի ընդլայնման հաջորդ նախագծի համար։ Այս անգամ խոսքը ցամաքային երկաթուղային հարևանների ջրային ուղություններն օգտագործելու մասին է։ Հնդկաստանից, Մումբայի պորտից, մինչև Սանկտ Պետերբուրգ կամ մինչև Եվրոպա, որպեսզի ինչքանավորը մեծ արագացում տանք այդ ճանապարհին, որովհետև այսօր այդ ճանապարհով բեռնափոխադրումը անելը բավական երկար է տևում, և հիմա մենք ունենք աշխատանքային խումբ, որը ղեկավարում է Իրանում մեր առևտրային կցորդը, և մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որպեսզի հնարավորինս նվազագույնի հասցնենք այն ժամանակահատվածը,
որի ընթացքում բերը Մումբայից կամ Դուբայից կհասնի Վառնա կամ Ռուսաստան։ Խոսքը ռազմավարական պրոյեկտի մասին է, նշել էկոնոմիկայի փոխնախարար Արմեն Արզումանյանը։ Կարևորում է Հայաստանի աշխարհագրական դիրքի օգտագործումը աշխարհներն իրար կապելու համատեքստում։ Մումբայը Հնդկաստանի ամենախոշոր նավահանգիստն է։ Նույն Մումբայի տարբերակում մենք ունենում ենք ջրային ուղիներով հասնելու միջև այդո մոդալով հասնելու միջև Հայաստան։ Ունենում ենք լաստանավ շատ շուտով հստակ եւ ճշգրիտ շվացուցակով կսկսի իր աշխատանքները եւ շատ կարեւոր է շվացուցակի փաստը, երբ որ արտահանողները օգտվողները այդ լաստանավից հստակ հասկանում են, որ իրեն կարող են արդեն պլանավորել իրենց բեռնափոխադրումները։ Նախագիծն ակտիվ բանակցությունների փուլում է։ Հարզումանյանի խոսքով լաստանավային ճանապարհի զարգացման ուղղված պետության քայլերը միտված են ավելի մեծ շղթա ունենալու տեսլականին։ Կառավարությունը որոշել է սուբսիդավորել լաստանավային ճանապարհով բեռնափոխադրումները, որպեսզի Հայաստանի երկաթուղային համակարգը միանա Եվրասիական երկաթուղային համակարգին։ Պատկերացրեք, մոտ 3-3.5 օրում մենք կարողանում ենք Մումբայից հասնել մինչև Պարսից ծոց ջրային ճանապարհով։ Այնտեղից արդեն մոտ 5-6 օր պլյուս մինուս նայած իրավիճակ, եղանակային պայմաններ, սեզոն, այս իրավիճակներից մոտ մի 5-6 օրում կարողանում ենք հասնել միջև մյուս ծով, որը Սև ծովն է։ Իրենց ենթադրում է, որ այն ապրանքները, որոնք որ Մումբայում կբարձվեն, պատկերացրեք, մեծ հաշվով մի քանի օրվա ընթացքում հասնում են միջև Եվրոպա։ Ծրագրին անհրաժեշտ միջոցների մասին դեռևս չի բարձրաձայնվում։ Փոխնախարարը միայն արձանագրում է. «Մեծ նախագծերը մեզ գումար են պահանջում»։ Արզումանյանի գնահատմամբ Մումբայից Եվրոպա այս նախագծը շեշտակի կրճատելու է բեռնափոխադրումների ժամանակահատվածը, լրացուցիչ մուտքերը ապահովելու նաև Հայաստանի բյուջե։ Հնդկաստանից պլանավորում ենք կարողանալ կազմակերպել մի այնպիսի միջանցք, որ գա հասնի մինչև Պարսից ծոց, այնտեղից Հայաստանով հասնի մինչև մի քանի ուղություններ։ Հասնելով Վրաստան, Հայաստանի հյուսիս, այնտեղից կպնելով վրացական ճանապարհներին, գնա դեպի Ռուսաստան, միջև օրինակ Սանկտպետերբուրգ։ Նախագծի բոլոր գործընկերները Հնդկաստանը, Իրանը, Հայաստանը, Վրաստանն ու Ռուսաստանը շահագրգռված են նախագծի հնարավորինը շուտ կյանքի կոչմամբ, վստահեցրեց Արզումանյանը, հիշեցնելով, որ սա միջ մեր ցամաքային նախագիծ է։ Անի Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Կիրակ Նորյալ ուրեր։